Այսօր մենք կպատմենք Ջանի Ռոդերի «Ոչ մի բանից մարդուկ» հեքիաթը։ Կեցես։ Կար չկար, ոչ մի բանից մարդուկ կար։ Նրա քիթներ էր ոչ մի բանից, նրա բերաններ էր ոչ մի բանից, նրա կոշիկներն էր ոչ մի բանից, ոչ մի բան։ Նա քայլում էր ոչ մի բանից ճանապարհով։ Որը ոչ միտեղ չէր տանում, չէ՞։ Եվ ում է հանդիպում։ Հանդիպում է չ Ոչ մի բանից։ Ոչ մի բանից մկնիկին։ Իսկ ի՞նչ հարց է տալիս մկնիկին։ Ասում է. «Մկնիկ, դու չես վախենում կատուներից»։ Չէ, Ոչ, չէ, պատասխանում է մկնիկը։ Այստեղ Այստեղ կատուներն էլ են ոչ մի բանից։ Այստեղ կատուներն են ոչ մի բանից։ Իրանց ճանկերներն են ոչ մի բանից, իրանց գլուխները ոչ մի բանից։ Մկնիկը ասում է կատվին, որ ինքը սիրում է ուտել բազմի Անցքեր, անցքեր, որոնք հոտ չունեն, քաղցր։ Բայց քաղցր են, չէ՞։ Ապրես, Լեա։ Ի՞նչ է ասում մկնիկը ոչ մի բանից մարդուկին։ Ասում է, եթե տաս գլուխը Պատին, ոչինչ չի լինի։ Կտեսնես, որ ոչ մի բան չի լինի։ Եվ Քանի որ քանի որ պատումն էլ է ոչ մի բանից և համաձայնվում է Ուզում է փորձել, չէ՞։ Բանից մարդուկը։ Եվ ի՞նչ է լինում։ Երբ գլուխը տալիս է պատին, տեսնում է, որ իսկապես ոչ մի բան էլ չի լինում։ Քանի որ պատն էլ էր ոչ մի բանից, բայց այնպես արագ է թափ առնում, գլուխը տալիս, որ անցնում է պատի մյուս կողմը։ Ոչ մի բանից մարդուկ, ոչ մի բանից ոչ Քունը տանում է և քնում է։ Քունը տանում է և քնում է։ Եվ Երազում ի՞նչ է տեսնում։ Երազում տեսնում է, քնում է։ Պանրի անցքեր է ուտում։ Անցքեր է ուտում և իսկապես Հոտ չունեին։ Բայց քաղցր։ Այո, բայց քաղցր էին։ Կեցես, արի։